պարակապահակետային ծառայող, ոստիկանության Երևան քաղաքի վարչության հատուկ նշանակության գումարտակի առաջին բաժնի երկրորդ դասակի ջոկի հրամանատար, ոստիկանության հավաք սերժանտ Արսեն Մաթեոսի Ասկերյանի։ Հանրային, մարզական, մշակութային և զանգվածային այլ միջոցառումների ժամանակ հասարակական կարգի պահպանման և անվտանգության ապահովման գործում կարևոր առաքելություն ունեն Երևան քաղաքի վարչության հատուկ նշանակության գումարտակի ծառայողները։ Անցած տարվա ընթացքում նրանց կատարած ցավալուն աշխատանքի արդյունքները ամփոփելիս ցուցաբերած բարեխիշտ ծառայության և բարձր կատարողական կարգապահության համար լավագույնի կոչմանն է արժանացել ոստիկանության ավագ սերժանտ Արսեն Աճեմյանը։ Ոստիկանության համակարգում ծառայության եմ անցել 2019 թվականից։ Ծառայությունը իրականացնելով մայրաքաղաքի տարբեր վարչական շրջաններում, ել ավելի շատ եմ սիրում ծառայությունը և այն կատարվում պարտքի մեջ զգացումով։ 2022 թվականին Արսեն Աճեմյանը բացահայտել է հանցագործություններ, նշենք դրանցից մի քանիսը. գույքի դիտավորյալ վնասում, ապօրինի պահվող զենք զինամթերքի հայտնաբերում, ապօրինի թմրաշրջանառություն, խուլիգանություն և այլն։ Հատուկ նշանակության գումարտակի առաջին վարչի երկրորդ դասակի ջոկի հրամանատար ոստիկանության ավագ սերժանտ Արսեն Աճեմյանը բարեխղճորեն կատարում է իր վրա դրված սպարտականությունները, վայելում է համաճարակից ընկերների հրամանատարության սերին ու հարգանք։ Ամփոփելով Աճեմյանի ծառայության արդյունքները, որոշվեց հենց նրան ներկայացնել լավագույնի կոչման։ Լավագույնը ճանաչված ավագ սերժանտը ապրիլյան քառորդյա և 44-օրյա պատերազմի մասնակից է։ Իր զինակից ընկերների հետ նա Մարտունու պաշտպանական դիրքերում էր։ Որպես ծառայակից ընկեր և մարդ, ով ամեն օր շփվում է Արսենի հետ, կարող եմ ասել, որ Արսենը ծառայությանը մոտենում է աչալրջորեն և իրեն տրված հրամանները կատարում է ժամանակին և բարձր պատասխանատվությամբ։ Արսենի օրինակը մեզ բոլորի շատ է պարտավորեցրել մեր հետագա ծառայությունը իրականացնելու համար։ Արսեն Աճեմյանը համուզված է, յուրաքանչյուր հայորդի ամենից առաջ իր հայրենիքի զինվորն է։ Այդ գիտակցումը պետք է ուղեկցի մարդուն ամեն պահի, աշխատավայրում, ծառայության մեջ, անգամ հանգստի պահին, երբ հպարտորեն քայլում է իր սիրելի քաղաքում։ Շնորհակալություն եմ հայտնում վերադաս հրամանատարությանս իմ կատարած աշխատանքը գնահատելու և ինձ լավագույն կոչմանը արժանացնելու համար։ Արսեն Աճեմյանին և ծառայակից ընկերներին մաղթում ենք բարի և խաղաղ ծառայություն։